Կապանի բարձրադիր մարտական հենակետերն այսօր ժամը 17-ից Ադրբեջանի զինված ուժերի վերահսկողության տակ են։ Այս մասին առաջին էպիկենտրոնին է հայտնում Կապանի քաղաքապետը։ Մենք բոլոր դիրքերից դուրս ենք եկել եւ եկել ենք տեղակայվել ենք մեր նախկին ԽՍՀՄ-ի տարիներով սահմանված սահմանների վրա։ Բոլոր կամավորականները, մոբ ռեսուրսը, երկրապահները, ինչպես նաև բոլոր այն անձինք, ովքեր որ զբաղեցել են, իրականացնում էին Կապանի պաշտպանությունը, այդ դիրքերից դուրս են եկել արդեն։ Թշնամին արդեն 1 կիլոմետր է հեռու Կապանի բնակելի հատվածից, բացի այդ Ադրբեջանի տարածքում են հայտնվել մի շարք գյուղեր, միմյանց կապող ճանապարհներ։ Դեպի Ագարակ, Եղվարդ, Խդրանց եւ Ուժանի ստանող ճանապարհահատվածներ, որը որ այս սահմաններով անցնելու ադրբեջանական կողմի եւ մենք զրկվում ենք այդ ճանապարհի օգտագործումից ներկայությամբ, քանի որ դա այդ կապված դեռ որևիցե կարգավորում չկա։ Գորիս Կապան ավտոճանապարհը, որը նաև միջպետական նշանակություն ունի, նույնպես վտանգված է։ Մեր նկարահանող խումբը Կապան ժամանեց այլընտրանքային ճանապարհով, այն անհամեմատելիորեն անբարեկարգ է։ Բարեբախտաբար ունենք այլընտրանքային ճանապարհ, բայց շատ անմխիթար վիճակում է գտնվում մեր ճանապարհը։ Եվ երրորդ խնդիրը ճանապարհների հետ կապված, դա ճակատեն, Չիկաղ, Սրաշեն, Ներքին Հան, Ծավ և Շիշկերտ տանող ճանապարհահատվածն է, որը միակ ճանապարհն է այդ գյուղերի տանող, տեղ-տեղ նույնպես խնդրահարույց է, սահմանագծի հետ կապված խնդրահարույց է։ Այդ ճանապարհահատվածի խնդրի լուծումն էլ նույն ձևի, նույն կերպ, ուրեմն ռուս սահմանապահների առկայությունով և հայ սահմանապահների առկայությունով ապահովելն է այդ խնդիրը, խնդիրը այդպես է լուծվում։ Նախորդին քաղաքապետն անվտանգային խնդիրները քննարկել է պաշտպանության նախարարի հետ։ Նոր հենակետերում հիմնականում տեղակայվելու են հայ սահմանապահները։ Ադրբեջանցի սահմանապահների տեղակայումը եւ մեր սահմանապահների տեղակայումը դա ձեռք բերված համաձայնությունների արդյունք է։ Մնացած բոլոր հատվածներում արդեն պետք է զբաղեցնեն եւ պաշտպանություն իրականացնեն, պահպանություն իրականացնեն մեր զինվորականները։ Այն բնակեցերը, որ մենք զբաղեցել ենք մինչև այսօր 17:00, այդ բնակեցերը զբաղեցումը ամբողջովին ապահովում էր Կապանի ժողովրդի անվտանգությունը։ Օր-օրի իհայտ եկող խնդիրների լուծում նստ քաղաքապետի հնարավոր չէ այս իշխանության օրոք։ Ճիշտն ասած, այս իշխանությունից շատ բան չեմ սպասում։ Շատ բան չեմ սպասում, ոնց ես ասեցի, կարծում եմ, որ այս իշխանությունները իրենց արդեն սպառել են։ Մեզ հետ զրուցած կապանցիները նույնպես այլևս չեն վստահում իշխանությանը և առաջնորդվում են հայտնի սկզբունքով։ Եթե կառավարությունը պարտվում է, ինքը պիտի իր հրաժարականը տակի տակ տա, չէ՞։ Ասենք, то есть не получилось по-русскому, а չի ստացվում, ուրեմն պիտի ինքը արդեն կամավոր հեռանա, կամավոր։ Ես կցանկանայի Վազգեն Մանուկյանը ելնել որպես ժամանակավոր կառավարություն, ժամանակավոր, ու մնացած մոմենտները թո ժողովուրդը ընտրեն։ Կապանցիները մեղադրում են իշխանությանը ոչ միայն պատերազմի հետևանքների համար, այլև պատճառների։ Նախ պետք է խուսափենք պատերազմից, պետք է ամեն ինչ արվեր, որպեսզի պատերազմ չլիներ, իսկ սկսվելու դեպքում էլ պետք է պրոֆեսիոնալ կառավարում լիներ, պետք է զինվորական պրոֆեսիոնալ զինվորականների լսեր։ Սյունեցիները նույնիսկ նոր իրավիճակում հույսը չեն դնում պաշտպանության նախարարության վրա, անձամբ են պաշտպանում իրենց հողը, տեղեկացնում են, այս պահին էլ իրավիճակը խաղաղ չէ։ Պահի տակ ասում են, իրանք են կրակում, բայց մերոնք չէ, էլի դե թե ուր են կրակում, ինչով են զբաղված, չեմ կարող ասել։ Այսինքն կրակոցներ կան այս պահին, լինում են այս պատերազմ։ Հա, դե իրանք ասում են, թե ուր են կրակում, չգիտեմ, էլի չեմ կարող ասել։ Վտանգի հավանականությունը շատ մեծան, որովհետև ադրբեջանացուն վստահել չի կարելի այսօրվա դրությամբ։ Ինքներս ականատես ենք, ինչ իրավիճակա, ինչպիսի պայմանագրեր են կնքել և այդ ստորագրելուց հետո ինչպիսի բողոքներ են ներկայացնում և անգամ գործադրում են ռազմական ուժեր, ասենք, մեր այդ տարածքները բռնագրավելու համար։
Բոլորի մոտ նույն գիտակցումն է, եթե կորցնենք Սյունիքը, կկորցնենք ամբողջ հայրենիքը։ Արթուր Հակոբյան, Վաչիկ Գրիգորյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։